Շինարարության բարեկարգման վարչությանը հանձնարարական համար 52, զեկուցել Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի շենքը գեղարվեստական լուսավորությամբ ապահովելու ուղղությամբ իրականացված աշխատանքների ավարտի մասին։ Կմիացնեք։ Պարոն քաղաքապետ, Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի շենքի գեղարվեստական լուսավորության արդիականացման աշխատանքները ավարտված են։ Տեղադրվել են թվով 394 LED տիպի լուսարձակներ և մոնտաժվել է 6100 մետր հոսանքի նոր մալուխներ։ Տեղադրվել է ավադահամակարգ, որի շնորհիվ հնարավոր է իրականացնել լուսարձակների անհատական կառավարում։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Թևոսյան, սա կարծում եմ մեր իհարկե կարևոր ծրագրերից մեկն է և իրականում մեր հուշարձանները, մեր նամանավանդ այս թամանյանական գլուխգործոցը վստահորեն նոր շունչ է ստացել այս լուսավորությամբ բոլորիս և ուզում եմ շնորհավորել այդ առիթով և այս տեսակ աշխատանքները Երևանի քաղաքապետարանի համար պետք է լինեն շարունակական, պարոն Թևոսյան, և ցանկալի է, որ արդեն դուք ինքներդ որոշ առաջարկություններով հանդես գաք։ Եղավ։